Բարի լույս, եթերում առավոտը Շանթումն է։ Այսօր հունիսի 4-ն է, 3-7-ի։ Կարճ անդրադառնանք աղետի գոտում իրադարձությանը, ընդհանուր իրադրությանը։ Ըստ այդմ դեպետը մոտենում է բնականոն մակարդակին, աշխատանքային դաշտը մեծամասամբ պարզ է։ Աղետի գոտու բոլոր մայրուղիները անցանելի են, բայց ոչ ծանրաքաշ մեքենաների համար։ Միակ ավտոճանապարհը, որի դեպքում անգամ երթևեկելու ժամանակավոր լուծում չի գտնվելու, Աղթալա և Հարակից գյուղեր տանող փլված կամուրջն է։ Սրա փոխարեն դեռևս հետիոտնային անցում է գործում։ Բացի այս, իմացեք, որ հունիսի 3-ից 20-ը Բաղդյան փողոցի առանձին հատվածները գիշերային ժամերին փակ են լինելու, իսկ դոլարի փոխարժեքը աճել է, եվրոն էլ հակառակը էժանացել։ Ես էլ վերջապես ասեմ ձեզ բարելույս, իսկապես արդեն հունիսի 4-ն է, կամ հունիսի հուլիսը, կամ հունիսը, և Կիլիան Մբապեի ամառ է, այո, Կիլիան Մբապեի սագան կարծես թե ավարտվեց, նա արդեն Մադրիդում է, և առհասարակ այս տարի ամառը սպորտային և ֆուտբոլային է լինելու, և լինելու բավականին թեժ։ Այսօր մեր հավաքական ընկերական խաղը խաղալու Սլովակիայի հետ, ուրեմն Սլովենիայի հետ ներողություն, ժամը 8-ին երեկոյան բոլորս կդիտենք և մաղթենք մերոնց հաջողություն և հաջողություն։ Իսկ հիմա սկսում ենք մեր եթերը, և ինչ ենք անում, սկզբից խոսենք նրա մասին, այսինքն չխոսենք, լռենք, որ դուք երաժշտություն դիտեք, բայց ասենք, որ այսօր մեր երաժշտական հոլովակները այսպես նոստալգիկ են լինելու, չմոռանանք, որ Շանթը 30 տարեկան է, 30 տարի արդեն եթերում է, 30 տարի բացահայտում է նոր աստղեր, 30 տարի ճանապարհ է տալի, 30 տարի թևավորում է մարդկանց, և ամենակարևորը, այսինքն մեկ բան է պետք ունենալ ճանապարհ հարթելու համար, չէ, երկու, տաղանդ և ժամանակին հայտնվել Շանթում։ Այո, և նաև միջազգային նախագծեր, որից մեկը հայ սուպերստարներ, և առաջին եթերաշրջանից հետո հայտնի դարձան բազմաթիվ մերորյա լավագույն կատարողներ, որոնցից մեկը առաջին սուպերստարից բոլորը դարձան հայտնի, որոնցից մեկը հենց Միրան Ծառուկյանն էր։ Եկեք հիշենք Միրան Ծառուկյանին, և ես համոզված եմ, որ եթե այս պահին Միրանը ինքը իրեն տենի, տեսնի, կժպտա շատ բարի ժպիտով։ Մնացեք մեզ հետ։ Գնացեք։ Դու ինձ համար մի հեռու անցյալ եկար անցար ու էլ չկաս, դու ինձ համար կարող, դու արցունք դարձար, եկար անցար, ու էլ չկաս, էլ չկաս, քեզ եմ կանչում իմ սեր, սիրտդ նորից ինձ բեր, զգիշիր անցած մեր, օրերը հին ծիծաղուսել, քեզ եմ փնտրում իմ սեր, հոգին դարձար ու եկար անձար։ Հիմա որտեղ գտնեմ սերը մեր կորած, ինձ հուշ մնաց կարոտը ազ, իմացիր հոգից ինձ քեզ հետ տարած, ինչպես երաս եկար անցար, քեզ եմ կանչում իմ սեր, սիրտդ նորից ինձ բեր, դու իմ հոգին դարձար ու եկար անցար, քեզ եմ կանչում իմ սեր, սիրտ իմ հերից ինձ բեր, դու իմ հոգին դարձար ու եկար անցար։ Քեզ եմ կանչում իմ սեր, սիրտդ նորից ինձ բեր,
Այսպիսի ռոմանտիկ Միրան Ծարուկյան, չնայած նա միջև հիմա էլ ռոմանտիկ է մնացել, սա Միրանի առաջին քայլերն էր փաստորեն երաժշտական բեմերում եւ ասպարեզում։ Այո, իսկ լավ երաժշտությունից հետո համեղագույն արարողություն է մեզ սպասվում, արդեն ինչպես միջդա դարձել է բարեավանդույթ, առհասարակ ես արդեն Պավլովի Շունիկի պես երաժշտությունից հետո միշտ սպասում եմ եփենից պահպահակ տալու։ Եվ այսպիսով մեր շատ սիրելի գործընկեր Օտ Մարտինան շարունակում է քաղցրացնել մեր առավոտները աշխարի ամենահամեղ պահպաղակով, պատրաստված բնական հունքից սեր առաջին համտեսից։ Վայլիր, դու էլ է, ահա, մեզ էտ Օտ Մարտինը պաղպաղակների բազմազան և համեղ տեսականուց որև է մեկը։ Սերուցքային կարակով, իտալական թխվածքաբլիթով պատրաստված սենդվիչ։ Սերուցքային կարակով, իտալական շոկոլադով պատրաստված էսկիմո։ Սերուցքային կարակով, խրթխրթան կոնով և հյութեղ ելակի օշարակով պատրաստված պաղպաղակներ Օտ Մարտինը։ Անդիմադրելի որակ և բնական համեղություն։ Բայց միջև սկսենք պաղպաղակը վայելել, խոսենք մի քիչ նաև եղանակի մասին, ասենք, որ Հանրապետության տարածքում հունիսի 4-ին, ուրեմն կես օրից հետո ինչ է տեղի ունենալու։ Կարճատև անձրև է սպասվում և ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է կարկուտ։ Առաջիկա 3 օրերին օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Այսօր ցերեկը +31 կլինի, դիտենք մեր եղանակի տեսությունը, մենք էլ վայելենք պաղպաղակը։ Շոքերը գալիս են, իսկ Օտ Մարտինան մեզ շոքերից կփրկի։ Եղանակի տեսություն Շանթի եթերում։ Այսպիսի եղանակային պայմաններում կապրենք, իսկ հիմա անենք խոսա նրա մասին, ինչից ես այդքան տեղյակ չեմ և կարծես թե շատ բաներ ոչ հասկանում եմ։ Մեծ փողերի մասին։ Չէ, մեծ փողերից տեղյակ եմ, ուղղակի չեմ կարում այս պարադոքսը հասկանալ։ Եվ այսպիսով վլոգեր Mr. Beast-ը YouTube-ում բաժանորդների քանակով շրջանցել է հնդկական T-Series երաժշտական ընկերությանը և դարձել հարթակի ամենահայտնի ալիքը։ Լուրը հրապարակելու պահին Mr. Beast-ը YouTube-ում ուներ ավելի քան 269 միլիոն բաժանորդ, ինչը 3 միլիոնով ավել էր T-Series-ի բաժանորդների թվից։ Այս ձեռքբերումը իհարկե հնարավոր է դարձել, երբ Mr. Beast-ը հունիսի 1-ին գրանցեց նոր բաժանորդների ռեկորդային քանակ։ Mr. Beast ալիքը YouTube-ից 2023-ին մոտ $82 միլիոն է աշխատել։ Ահա այսպիսի մեծ փողեր կարելի աշխատել։ Mr. Beast-ը ինչ է անում դա։ Հայտնի վլոգերը։ Տակ, եւ ինչ է անում, ինչ է։ Եվ իր վլոգի հաշվին հավաքել է այսպիսի մեծ լսարան եւ աշխատում է գումարներ։
տեսահոլովակները նկարանում։ Դու հետևում ես նրան, դու ճանաչում ես։ Ես մեկ-մեկ նայում եմ այնպես։ Ճանաչում ես դեմքով այդ մարդուն, հասկացա։ Պարադոքսալ է թե չէ, թե նորմալ է դա։ Նա երիտասարդ տղա է, սա է հիմնական պարադոքսը, որ այդ ալիքը զրոյից հիմնել է եւ թիվ 1 բլոգերն է։ Ահա, այսպես կարելի է հարստանալ, անելով այն, ինչ սիրում ես։ Չմորանաք հարկերը վճարել հարստանալուց հետո։ Իսկ հիմա տեղափոխում ենք, ուրեմն, Բուրջ Խալիֆա։ Դուբայ, այո, Բուրջ Խալիֆայի դիզայները նախատեսում է կառուցել երկնաքեր։ Այնպիսի երկնաքերեր, որոնք կարող են օգտագործվել որպես հսկամարտկոցներ եւ կարող են էներգիա կուտակել այսինքն մեծ մարդկոց։ Նայեք, ուրեմն փաստորեն կարող եք դուք ձեր հեռախոսով գալ, մոտենալ այդ երկնաքերին եւ դնել նրան ուրեմն լիցքավորման համար։ Իրականում սա կատակ է, պարզ է, որ հեռախոսները չեն լիցքավորելու, այլ ավելի լուրջ հարցեր են լուծելու եւ իսկապես կարծես թե այդ գաղափարը օդում զվռնում էր եւ օրերից մի օր մեկը այդ գաղափարը պետք է բռներ։ Այդ ինքը ես ամեն անգամ ապշում եմ, թե ինչպիսի նորարարական լուծումներով են առաջ հանդես գալիս եւ ինչպիսի հետաքրքիր։ Դե գիտեք, խնդիրը նրանում է, որ պետք է շատ արագ մենք հասկանանք, որ աղցխածինի վերադարձ, արտանետումների վերադարձում պետք է կատարվի եւ էներգիայի սպառման մակարդակը։ Եվ մարդկոցները դրան հնարավորություն են տալու շուտով։ Միգուցե Հայաստանում դա այդքան ակտուալ չէ դեռ, որովհետեւ մենք չունենք այդպիսի հսկա շենքեր, բայց օրերից մի օր նաեւ մենք ունենանք։ Եվ շատ հետաքրքիր է, որ չինական ընկերություններն են այդ ամինչով զբաղվում, թե Չինաստանում, թե Չինաստանից դուրս, եւ ահագին բաներ ունենք սովորելու, թե նրանցից, թե մեծահարուստ արաբ շեյխերից, որոնք որ գումարները նավթից կուտակած արդեն մտածում են այնպիսի բաներ անեն, որ բոլորի համար լավ լինի, ոչ միայն իրենց եւ իրենց ընտանիքի անդամների։ Так, իսկ մենք գանք մարդու վատ սովորություններին, որոնցից մեկն էլ շրջակա միջավայր աղտոտելն է եւ բնական ռեսուրսները վատնելը։ Բայց այս սրանք միակ վատ սովորությունները չեն։ Ինչի դեմ պետք է պայքարել առողջ ապրելու համար։ Հիմա միասին կտեսնենք մեր պատրաստած հոլովակում։ Եվ միգուցե ինչ որ մեկը իրեն ճանաչի կամ իր սիրելի վատ սովորությունը տեսնի։ Գնացինք։ Ահա, այսպիսի հետաքրքիր խորհուրդներ մայրիկների համար։ Իրականում փոքրիկ բաներ են, թվում է թե կարևոր չէ, բայց երեխայի հոգեբանության վրա միանշանակ ազդում է։ Դե ինչ, ոչ միայն մայրիկների, նաև հայրիկների համար խորհուրդներ, տատիկների եւ պապիկների, առհասարակ ընտանիքների, ընտանիքի անդամների։ Տատիկներից, պապիկներից խոսեցինք եւ հիմա խոսենք մեր սիրելի համեղ եւ օգտակար գործընկերոջ մասին։ Այո։ Խոսքը կաթենիի մասին է։ Ինչպես գիտենք, սննդի գլխավոր դերը մեր օրգանիզմին բոլոր անհրաժեշտ սննդանյութային բաղադրիչներով ապահովելն է՝ սպիտակուցներ, ածխաջրեր, վիտամիններ եւ այլն։ Իսկ այս ամենը կարող ենք ստանալ միայն բնական եւ որակյալ կաթնամթերք օգտագործելով։ Այս հարցում մեզ եւ ձեզ իհարկե կօգնի կաթենին իր բարձրորակ եւ բացառապես բնական հումքից պատրաստված կաթնամթերքի լայն տեսականիով։ Կաթենին ունի իր սեփական կովերի ферման, ամբողջ տեսականին արտադրվում է իրենց գործարանում։ Ծաղկաձորի անտառաշատ սարերում։ Եղեք առողջ, օգտագործեք 100% բնական կաթնամթերք։ Այո, օգտագործեք, խմեք կաթիկ, կերեք մածուն, կաթնաշոր, եւ այդ ամենը թողնենի։ Մածուն հայկական կաթենի։ Այս պահին Գովաս Ջանթի եթեր։ Վերադարձանք Գովազդ հետո եւ արդեն առավոտյան ասել ենք եւ հիշեցրել ենք, որ Շանթը 30 տարեկան է, 30 տարի եթերում ենք եւ մենք փաստորեն այս պահին վերհիշում ենք նախագծերը։ Վերհիշում ենք նախագծերը, նախագիծը, պրոյեկտը։ Սերիալները, ֆիլմերը, մարդկանց, որոնք որ այդ սերիալներում նկարահանվել են եւ այսօր մեր հյուրը Տրդատ Մակարյանն է, որը որ խաղացել է թե բանակում, թե վերվարածներում եւ բայց միջև այդ եղել է նաեւ բավականին հայտնի դերասան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ 30 տարի է Շանթը արդեն եւ դուք այն մարդկանցից մեկն եք, որոնք որ Շանթը հիշում ենք դեռ շատ փոքրիկ հասակում։ Պատմեք։ Ճիշտ ասեցիք, Շանթը մի տեսակ պապական տունն է, էլի։ Գալիս է ամեն անկյունում մի հատ հիշելու բան կա։
30 տարի հա էլի։ Դուք ծնունդով Գյումրեցի եք։ Չէ, ես ընդհակառակը բացարձակ Գյումրեցի եմ։ Դա էլ պատմեք մի հատ խնդրեմ։ Ես պապայիս կողմից Շամշադին Գյուղչինարի, մամայիս կողմից Լոռեցու, Մշեցու ու Արցախցու, տենց Խառնոտ։ Հա, էլի կարող ալինի խանձել, որ չգիտեմ։ Դա։ Ինչպես հայտնվեցի Գյումրիում այդ դեպքում։ Ավարտեցի ինստիտուտը, ինձ ուզում էին ասել տեղավորեին, դասախոսս Համլետ Գուրգենիչը։ Ինչ շատ էր սիրում մտածում էին, բայց ես դիպլոմային ես իմիջած այդ գոյի տարածքում, խաղացինք շատ վատ խաղացի, ես էլ զգացի, որ վատ խաղացի հանդիսատեսներ, ու տապալվեց այդ բոլոր, որ իպրստե պետ ինձ տեղավորեին, ինձ էլ նշանակեցին Լենինական էր ժամանակ, ես էլ մեծ ուրախության պախա Երևանից։ Գնացիք Լենինական։ Հա։ Այնտեղի թատրոնում էիք ծառայում։ Բայց ես չեմ փոշմանել այն ժամանակ, հիմա էլ կարծում եմ, ընդեղ միջով մթնոլորդ կա մի հատ, որ միշտ կա։ Այս 10 օր առաջ գնացինք հյուրախաղի, այնտեղ էլի այդ մթնոլորդը կար։ Ձեզ այնտեղից նկատեցին, հենց Լեննականից Գյումրիից նկատեցին և հրավիրեցին Շանթ խաղալու հեռուստացելու։ Չէ, չէ, չէ։ Ինձ այնտեղ նկատեց Խորեն Աբրահամյանը, որը ինձ երկար ժամանակ չէր նկատում։ Հետո նկատեց։ Հետո այնպես եղավ, ինքը եկավ այնտեղ։ Մի խոսքով հրավիրեց ինքը մի քանի հոգու, Սամվել Սարգսյան, Ռաֆայել Գրիգորյան, տենց մի 5-6 հոգու, որ ինքը եկավ Երևան, ինձ էլ էր կանչել, բայց ինձ կանչեց նաև Սահակյան Արթուրը, գոյը արդեն խոսել են այդ նույն տարածքը, որտեղ ես տապալվել էի, ես էլ նենց հիշում էի, որ այնտեղ արդեն տխուր հուշեր կան, ես ինչքան նկարում էի, լրիվ պատրել էի, անցյալս ջնջել էի։ Այդպես, ես էլ դենց, ոնց որ ասում են, ժողովրդական տուտուզ էի խաղացնում, ստե գնամ ընդե գնամ, երկրաշարժ եղավ։ Եվ վերադարձակ Երևան։ Հա, ստիպված եկա Երևան։ Մենք եկանք Լենինականի թատրոնով եկանք, Պատանի հանդիսատեսի թատրոնը, մեզ տվել ոն, ոնց որ տարած, որ խաղանք։ Այո։ Այդտեղ խաղացինք ու Սահակյանն զանգեց, Խորեն Աբրահամյանը մտածեց, որ ես չեմ ուզում գնամ, թե ինչ, որ չերևացի։ Դես դա ի՞նչ գնամ Երևան, եթե խոսացնեմ, մի խոսքով իրար լավ չհասկացա։ Սահակյանը զանգեց շուտ արի թատրոն, ես էլ մանկամիտ եմ էլի, դից որ գնացիք թատրոն։ Գնացի, փորձ էր, Անետի ազգանում չգիտեմ, Անետն էր փորձում, Արսեն Աբրահամյանի Պուշի, Պուշ էին ասում, խեղկատակների դպրոցն էր ինքը փորձում, ու Անետն էր փորձում, Անետին սիրարվեցի որպես դերասան էլի, ու զգացի, որ չէ, կարելի մտնել, ուտենց մտա գոյ, հա։ Մտա գոյ։ Ինչպես Շանթի հետ հանդիպումը տեղի ունեցավ, ով հրավիրեց ձեզ, հիշում եք։ Հա, ես իմիջառաց մեծամիտ եմ եղել, գուցե հիմա եմ մեծամիտ, վերևից էին նայում էլի։ Համ ասում եք, համ մանկամիտ եք, համ մեծամիտ եք, դա պարադոքս է։ Այլամիտ եք, դա։ Մի խոսքով, մի տեսակ տենց չէի ուզում ես առանձնապես նկարվեմ, բան, բայց… Թատրոնը լավ էր ձեզ։ Հա, ու եթե հարբած չլնեի այդ օրը… Դակ, չէի համաձայնում։ Չինարեցի տղեկ էին եկել, հոսպիտալում վիրավոր էին, չեմ հիշում իջել, յուղից արավ էին բերես, հարբած է, մտա հենց տուն, մտա զանգ, յոժն էր։ Դակ, Սերգեյ Անովն։ Սերգեյ Անովն, յոժը զանգեց, բա արի թատրոն, բանը, Շանթ, ինչի, նայել նենց հրամայական տոնով ազդում այլ իմ վրետա։ Ես ասի լսում եմ, լսում եմ հարպոց ինչա թատրոն, դա։ Դակ, ինչա չտե։ Ստե, հա, Շանթ, ունանն էր, ունանն ազմեն տանել չի կարող խմացնել։ Դակ, բայց ես զարմացա ոնց ինձ տարավ, ու նենց շատ հանենց, թե ոնց եմ ինձ պահել, չեմ հիշում։ Մի խոսքով ընդունեցին։ Տացակ առաջարկ, որից չկարողացեք հրաժարվել։ Հա, դե ես սիրում եմ խաղալ, ես նախ առանց խաղի չեմ փող, կարևոր չի, Համլետ կլինի, ինչ-որ հայկական, ինչ-որ մի հատ հին բան կլինի, կապ չունի։ Սիրում եք խաղալ։ Ավելի շատ նարկաման եմ, քան թե բան էլի, քան թե արվեստագետ, ես ինձ տենց արվեստագետ այդքան չեմ։ Թատրոնի նարկաման, դա կարևոր է շատ։ Հա, չէ, նույնն է, էլի։ Այսինքն, երբ որ դեր չեք խաղում, նկարաման ժամանակ էլ, ես էլի մտել եմ, ես ոչ կամերա եմ տեսել, ոչ բան, էլի տենց ինձ համար միացած աուրա է ստեղծվում, գուցե հնարում եմ իհարկե, նսկա քո հայացքից հասկացա, բայց ես լավ եմ հնարել, որ ես հավատում եմ այդ իմ հնարածին։
Ինձ համար մեկ է, ես ոտս դրեցի միտեղ, դա թատրոնա, ոտս հանեցի, դա էլ թատրոն չի։ Ինչ սովորաբար նայեք, շատ մարդկանց բացահայտել են այդ սերիալները և շատերը իրենց ճանապարհը սկսել են հենց այդ տեղից։ Ձեզ ինչ տվեց, դուք արդեն թատրոնում բավականին հայտնի դերասան էիք, ունեիք համբավ, ունեիք հարգանք, սեր, ատելություն միգուցե եւ այլն եւ այլն։ Եկաք սերիալ Նոր աշխարհ, ձեզ համար երիտասարդ կոլեգաներ, ինչ տվեց ձեզ, դա դուք ինչ տվեցիք։ Ես չգիտեմ ինչ տվեցի, բայց ինձ շատ բան տվեց։ Նախ ես սիրում եմ խաղալ, խաղացի շատ, ինչքան ուզեցի լավ, կուշտ։ Չես տար, սկզբից ինձ թվում էր չես տար, բանը ինչ-որ մինչև հասկացա ես ով եմ, ինչեմ, արդեն մի քանի սերիալ գնաց էր, հետո նոր տենց, դե չգիտեմ, ես չեմ կարող ասեմ, լավ էի խաղացի։ Հերոսին սկզբից վերվարածներում, հետո արդեն այնտեղ բանակում պրապրշիկին։ Երեք տարի խաղացել եք, որ այդ հերոսները կերտվել են սցենարիստների և ռեժիսորի կողմից, թե նաև ձեր լումանկա, որ դուք այդպես եք խաղացել և հիմա մարդիկ ձեզ հենց այդպես են պատկերացնում։ Սկզբից իհարկե սցենարիստի և ռեժիսորի և բոլոր ովքեր որ մտնոլորտի մարդիկ, հետո ես մտա քիչ-քիչ, չգիտեմ, գտար։ Հա, ես էլ չհասկացա, ճիշտ ասած չգիտեմ, գտաթեր չէ, բայց ինչ-որ մի բանի մեջ ընկա, հա։ Գտակ։ Ահա, այսպես երևի ես ինչ-որ մի բան արեցի իմ կողմից։ Իսկ եղել է, որ փողոցում ձեզ դիմեն հենց այդ կերպարի անունով։ Ոչ թե եղել է, ինձ ուրեմն զեբրա է խաղում միտեղ, ասի, վայ մամա, զեբրա, զեբրա, ասի, լավ է, ես չեմ խաղացած, վայ մամա, ես է, ասի, լավ է, բայց նաև ինքը նայած կեզ ոնց կդիմեն, կարող հայտարար կարեն։ Իսկ պրապրշիկ դիմել են սերիալից հետո։ Հա, վայ, պրապրշիկ ջան, վայ, ինչ էին ասում, Ստարշինա ջան, ես վեր չես է, լուրջ մարդիկ, ես մարդը։ Լուրջ մարդիկ ձեր մեծացել են, ձեր այդ միասին, այդ ֆիլմը տեսել են, լուրջ մարդիկ բանակում նայել են, արդեն երկու սերունդ նայել են։ Մի բան էլ ասեմ, ուրեմն նախ այնքան են գողում, դու էլ ես սկսում հավատալ, ես լուրջ ես մտածում, որ ես ինչ լավ դերասան եմ բան, մեկ էլ մի հատ մարդ էր սենց, բավական տեսքով էլի, ինքս տեսքով չեմ, սիրում եմ նենց, երեմ էր, որ խելքը գլխին մարդը, ասեց հարգարժան դերասան ձեզ կարելի է մի ռոպեով, ես ասենց համեստի պրտե էլի կովալու է, բան սզվծին, բան սենց, գնացի ասեց, դու գետինը չեք մտնում, ինչ ապուշ բաներ եք խաղում, ասեցի դե հիմա այդ էլ բան ինչ անեմ, այդքանն եմ կարում։ Ես համոզված եմ, այո, դա բանակումի մասին չէր միանշանակ, որտեղ բանակումը գաղափար ուներ, որ ցույց տա ինչպես են։ Դե չէ, էական չի որն էր, բայց մարդիկ տարբեր են, էլի, այնպես չէ, որ բոլորը տարբեր են եւ առհասարակ հնարավոր չի բոլորը դուր գալ, բայց պետք է նշենք, որ բանակումը 3 տարվա մեջ 700 սերիայից ավել նկարահանվել էր եւ իր ռեյտինգով եւ քանակությամբ, թե ինչքան մարդ է դիտե, սահմանել է բոլոր տեսակի ռեկորդները։ Գովեսների մասին դա չեմ ուզում խոսել։ Մենց բաներ են ասել, որ ամոթել է։ Դա, իսկ այսօր դուք որ հանդիպում եք տարբեր, ձեր բնակավարում, բայց տարբեր վայրերում, շատ են այն դերասանները, որոնք որ բանակումով անցել են։ Հա, բանակումով ես մի պահ ինձ թվաց, թե Երևանի կեսը նկարվեց։ Բոլորը այնտեղ անցել են։ Զինվորականներ, սպորտսմեններ, զինվորականները, մի օր մեկը այդ Ստալիշնի պոլկում էին նկարում։ Ասաց հան տրտաջան, լավ եմ խաղում, ասի ինչքան ինձ անես զինվորական դուս կգա ենք ինձ անես դերասան։ Լավ, իսկ այդ ամենը առհասարակ ձեզ համար միայն ֆիլմ սերիալում նկարահանվել էր, թե կյանքի էտապ, պարզա եւ այլն եւ այլն։ Մտածում եք նրա մասին, որ ինչ որ իսկապես գաղափար կա այդ ֆիլմի մեջ, սերիալի մեջ, որ տղաները տարբեր վայրերից գալիս են, որ հայրենիքին են ծառայում, որ դա կարևոր է, որ չվիճեն բանակում, որ բանակում մոտ են նաև շատ իրավիճակների։ Հա, հետո ինձ, ես ինքս լավ չեմ գիտակցում իմ առած էլի, բայց կողքից ասել են, շատեր են ասել, ու միջած շատ հակասական բաներ են ասում, մեկ ասում է տենց հնարավոր չէ, ինչ ես ստեղծել, մեկն ասում է ես հենց տենց ունեի տենց, հա, հենց քո նման լրիվ, մեկին մեկ, դրա համար… Իսկ դուք բանակում ծառայել եք? Դա իմ մութ էջերից, հա… Մութ էջերից, ուզեմ ասեմ, կերպարը մոտիկ էր, հեշտ էր… Ես
Նախ ես Ստանիսլավսկի, ես լիբի, եթե ես լինեի ոնց կանեի, սկսեցի դենց դեմենք այդ դպրոցն ենք անցել։ Դուք հավատում եք իքները ձեզ, որ Ստանիսլավսկին ձեր տեսնես։ Փորձում եմ հավատալ, ես երբեք էլ միա նշանակ իմ մոտ չի լինում, հավատալ եւ չհավատալ, ինձ հետ միշտ եղել է զուգահեռ, լավն ու վատը զուգահեռ, չարն ու բարին, սատանն ու աստված, այդ բոլորը իմ մեջ խառը։ Ես զուգահեռ եւ ես մեջ եք ապրում, որտեղ եթե մեկը շատ է, ուրեմն այդպես չի դել բանը։ Շնորհակալություն։ Շփումը բերում է ինչ-որ բան։ Իսկ ճանաչելիության առումով ինչ ազդեցություն ունեցավ, այսինքն ավելի շատ դարձավ ճանաչելիությունը սերը։ Այդ ազդեցությունն ունեցավ, որտեղ շատ ճանաչումը լավ բան է, իհարկե, փառքը հաճելի է շատ, բայց հետո մեկ էլ ունի նաեւ իր վատ բաները։ Օրինակ մի անգամ իմ ընդվորում ընկեր ռեժիսոր խոսում է օպերատորի հետ, ուզում է օպերատորին նկարի։ Ես էլ ինքս ինձ պրոֆեսիոնալ չեմ համարում, բայց եթե սկսում օպերատորը նկարվել, ասենք շտանգիստը նկարվել եւ այլն, եւ այլն, չի դեմ էլի։ Երկիչը ասում է, ապեր կամ քիրուրգը նկարում, ասում է, կարամ ես գնամ, ես էլ մի անգամ լավ է շատ բացվեց, դա չեմ համարում։ Արդեն մոռացա ինչ, այսինքն ծրվում եմ մոռանում, ինչ է ասել։ Ճանաչելիություն։ Ճանաչելիություն։ Հա։ Ну, ինքը լավ բաներ ունի շատ, բայց նաև հա, այդ օրինակին չի հիշեցի, որ ասում ինչ ես օպերատորին նկարում, դերասանը կողքդ նստած, դասը դու արդեն շատ սերոժ ես։ Դժվար է կերպարից դուրս գալ։ Այ կերպարը խաղացիք, գրիմը մաքրվեց, պետք է գնաք նստեք ձեր մեքենան կամ նստեք տրանսպորտ եւ գնաք։ Կերպարի մեջ եք դեռ, այսպես ժամանակ ամեն ինչ։ Իմ մոտ ժամանակ է, մարդ եթե ներկայացում, եթե թե մենակ սերիալից խոսեմ, դա նկա։ Օրինակ Ռնգեղջու ներկայացումն ենք խաղում Գոյ թատրոնում, ես այնտեղ մի 40 րոպե Յունեսկո, ես դառնում եմ անասուն, էլի։ Իմաստն է դա, որ մարդիկ անասուն են դառնում, ու ես իմ մյուսները մեկը փոչի կապսուրը, ես իմ մոտ դատեվս 40 րոպե, Սահակյանը ինձ որոշել է տանջեր։ Ու ես որ դանդաղ էի խաղում սենց ինքս իմ մեջ բվոց էի լսում, գվոց, ներկայացումը վերջացավ, սենց դուրս էի գալիս, այդ մոտ մի քանի ժամ այդ բվոցում, ես մտա մետրո, դուրները բացվեցին, ես մտաներ, զգացի, որ սենց լցվեցի վագոն, ես ընդ չէի նայում, բայց իրանց տեսնում էի, երեք հոգի են շատ, լկտի նստած, սրանք ինչ-որ բան զգացին, էլի, երևի, թե իմ ֆանտազիան է, այն մեկը ոտերը սենց արի, ես սենց անասուն էի, սենց եկա, այն մեկի ոտերը ուզում էի լղջելով անցնեի, որտեղ արդեն Սահակյան ասեր, դու սենց լղջելով գնում ես, բայց պրծել է, ներկայացում չի, արդեն մետրոյում, ես որ եկա, հա, ու չեմ նայում իրանց, ես մեկը սենց այդ, մեկը ինչ-որ սենց Ոնեով զգացի, որ իրանք իմն են, արդեն ու նստեցես ես, այստեղ ոչ մի ամրասմա գործողություն, արա չէ, գործողություն չանելն էլ, ձեր ներքին էներգիան, գործողություն չանելն էլ գործողություն, դու կարող ասես շահը, հանգիստ նստես, այնքան բան անես, ոչ վերբալ, հա, իրանք հաջորդ բանին դուրս եկան, այդ էներգիան չդիմացան, էլ եմ ասում, կարող այն ֆանտազիան, հա, այ նայում եմ, մի գուցե, բայց դաուսիզմում է այդ, դուք հավատում եք խաղ կա, չէ՞, տենց ասում ճիշտ ասի, ճիշտ է տես, դաուսիզմում է տենց բան կա։ Դե ինչ, մենք մաղթում ենք ձեզ, որ բոլոր ձեր ֆանտազիաները իրականանան։ Ես մի ասա, դա դրական եւ ձեր հետ կապված, եւ երկրի հետ կամ երկրագնդի հետ կապված բոլոր ֆանտազիաները։ Իսկ մենք հիշեցնենք, որ քանի որ Շանթը 30 տարեկան է, պարբերաբար կհարավրենք տաղավար մեր սիրելի դերասանների եւ փորձենք նրանց բացահայտել եւ հասկանալ գարմոնիայի մեն ապրում, գարմոնիայի մեջ են ապրում, ինչպես են իրենց պահում մետրոյում, ինչ տվեց նրանց այս ֆիլմը կամ այն ֆիլմը կամ այն սերիալը։ Շնորհակալություն, Ֆրդատ։ Ես եմ շնորհակալ։ Հաջողություններ։ Շնորհավոր։ Նաև ասեմ, իհարկե մեծ տոնա Շանթը ինձ համար, ես ուրախ եմ, որ եկա։ Մեծ տունա եւ մեծ տոնա։ Ես մեծ տուն, ես լուրջ եմ, ասում պապիկիս տուն եք ածելն է։ Ըստեցի, հիշեցի, երազեցի, հնարեցի, հորինեցի։ Ես չեք ուզում գնալ, Պաստորեն։ Հա, էլի ոնց ուզում պապի։ Չրդատը չի ուզում գնալ, բայց գովազդ ուզում է գալ։ Այս պատճառով գովազ Շանթի եթերում, մնացածը գովազից հետո մնացեք մեզ հետ։ Վերադարձանք գովազդից, այո, եւ մեր հերոստադիտող Սարգսյան Հովանեսը հիշեցնում է, որ Դավիթը Չելոյանց, մեր մրցկամարտիկը, որը որ Այգեբաց գյուղից է, Շիրակի մարզի, միակ մեր մրցկամարտիկն է, որը գնալու է Փարիզ Օլիմպիադայի։ Ցավոք սրտի մնացած մեր մրցկամարտիկները
պարտվեցին, իսկ Դավիթը կարողացավ ապացուցել, որ նա ունի շանս դառնա օլիմպիական չեմպիոն։ Դավիթ, մենք հետ ենք։ Հետևենք նրա հաջողությունների։ Այո, եւ երկրպագելու ենք քեզ, իհարկե, օրինակ, չգիտեմ, գիտեք թե չէ, ավստրալացիները 13 մրցակամարտիկ են ուղարկում օլիմպիադա, իսկ մենք ընդամենը 1։ Ոչ թե որովհետեւ մենք մենակ Դավիթին ենք ուզում ուղարկենք, այլ որովհետեւ միայն Դավիթը կարողացավ հասնել այդ բարձր աստիճանին։ Իսկ այս պահին երաժշտություն Շանթի եթերում, իսկ հետո կունենանք շատ հետաքրքիր հանդիպումներ, շատ հետաքրքիր լուրեր, շատ հետաքրքիր նյութեր։ Համեցեք երաժշտություն Շանթի եթերում։ Գերմանական Ռամշտայն խումբներ, հուսով եմ, որ օրից մի օր Հայաստանում, անպայման չի Երևանում, Հայաստանում կհյուրընկալեն եւ մենք կտեսնենք այս ցնցող շոուն եւ կլսենք այս ցնցող երգերը։ Սպասենք, իսկ մինչ օգտագործենք այն հնարավորությունները, ինչ ունենք հիմա եւ պատտվենք աշխարհի շուրջ։ Առանց վիզաների եւ առանց բազմոցներից վերկանալու փաստը։ Այսօրերին շատ ենք լսում ոստիկանների մասին տարբեր պատմություններ եւ հիմա կծանոթանանք, թե աշխարհում ոստիկանության ինչ հետաքրքիր համակարգեր են գործում։ Գնացինք։ Եվ կարող ենք ջուր համեմատականներ տանել։ Այո, գնացինք։ Ահա այսպիսի ոստիկանական, այսպես ասած, տարբեր երկրներում իրավիճակ, կարելի նախանձել, կարելի չնախանձել, կարելի ինչ-որ բաներ ընդօրինակել, կարելի աշխատավարձները բարձրացնել։ Իսկ կարելի է գնալ Մալդիվներ եւ հետազոտել այդ համակարգը։ Կարելի վերաբերմունքը փոխել։ Լավ, բայց նաեւ չմոռանանք, որ արդեն 1 ժամից ավել եթերում ենք եւ ժամանակն է եւս մեկ անգամ հիշենք մեր սիրելի զովացնող գործընկերոջը։ Այո, պետք է թարմանալ եւ այդ հարցում մեզ կոգնի Օդ Մարտինան իր համեղագույն պահպաղակներով։ Պատրաստված բնական հումքից սեր առաջին համտեսից։ Վայելիր դու էլ մեզ հետ Օդ Մարտինա պահպաղակների բազմազան եւ համեղ տեսականուց որևէ մեկը։ Սերուցքային կարաքով, խրթխրթան թխված կաբլիտով պատրաստված սենդվիչ։ Սերուցքային կարաքով, իտալական շոկոլադով պատրաստված էսկիմո։ Սերուցքային կարաքով, խրթխրթան կոնով եւ հյութեղ ելակի օշարակով պատրաստված պահպաղակներ Օդ Մարտինա։ Անդիմադրելի որակ եւ բնական համեղություն։ Էհ, լավ կներ, որ այս պահին գովազդ լիներ, ես է պահպաղակ ուտեի։ Հենց այդպես էլ կանենք։ Ահ, ուրեմն ձեզ ուղարկեն գովազդի։ Տիեզերքը ինձ լսում է։ Մենք էլ պահպաղակ ուտենք եւ վերադառնանք։ Գովազդ Շանթի եթերում։ Վերադարձանք եւ շարունակում ենք վերհիշել լավագույնը։ Այս անգամ կանգ ենք առնելու հայ սուպերստար նախագծի առաջին եթերաշրջանի վրա։ Նորից եւ նորից։ Երևի թե շատերը կհիշեն այսօր ամենահայտնի մասնակիցներից մեկին, բայց կան նաեւ մարդիկ, որ փայլեցին այդ ժամանակ, բայց այսօր երկարվեստում չեն կամ չեն երևում։ Իրականում Նարեկ Գևորգյանը իհարկե սկզբից երգում էր, հետո հայտնվեց նա բեմում գիտարով, իսկ հիմա Նարեկը չի երգում, բայց գիտարով նվագում է շատ տարբեր եւ հայտնի խմբերում։ Իսկ օրինակ Միրան Ծառուկյանը երգում էր, երգում է եւ դեռ կերգի։ Նարեկը այսօր միայն ու միայն նվագում է։ Հիշենք թե ինչպես է Նարեկը նաեւ երգել, այո, մարդիկ կան, որոնք որ չեն պատկերացնում, Նարեկ Գևորգյանը ժամանակին նաեւ երգել է։ Գնացիկ։ Գնացիկ։ Спасибо. Лист угоняет ветер, за тучей спряталась луна. Сегодня вечер, и ты сидишь опять одна. Ждешь и гадаешь, позвонит ли он, но нем как рыба подлый телефон. Слушай, погоди, постой, не грусти, не плачь об этом. Погоди, постой, что с него возьмешь? Постой, все пройдет, пройдет и это. Ты сама
простить готова все ему. Хотя сама не знаешь почему. Слушай, погоди, постой, не грусти, не плачь об этом. Погоди, постой, что с него возьмешь? Погоди, постой, все пройдет, пройдет и это. Ты сама со временем поймешь. Ты сама со временем поймешь. Постой, не поможет сигарета. Погоди, постой, его ты не вернешь. Погоди, постой, все пройдет, пройдет и это. Ты сама со временем поймешь. Погоди, постой, не грусти, не плачь об этом. Погоди, постой, что с него возьмешь? Погоди, постой, все пройдет, пройдет и это. Ты сама со временем поймешь. Ты сама со временем поймешь. Ահա, այսպիսին է Նարեկ Գևորգյանը, առանց դաջվածքների, առանց մորուքի. Իսկ Եգոր Գլումը նույնպես երիտասարդ, նույնպես չէ, մազերով, մազերով ի տարբերություն, այո, մազերով. Լավ, Նարեկ Գևորգյանին հիշեցինք, ռուսերն են նա երգում, այո, ռուսախոս էր, ես մի հոգու էլ եմ ճանաչում, որին ժամանակ ռուսախոս էր, հիմա ահագին բաներ փոխվեց. Իսկ հիմա վերադառնանք տաղավար և խոսենք մեր հերթական սպորտային հաղթանակների մասին. Հայաստանի Կիոկուշին կարատեի հավաքականը 15 մեդալ է նվաճել։ Թուրքիայում անցկացված Եվրոպայի պատանիների, երիտասարդների եւ մեծահասակների 7-րդ առաջնությունում է ստացել այս մեդալները։ Հայաստանի թիմը առաջնությանը մասնակցել է ֆեդերացիայի նախագահ Սպարտակ Գասպարյանի գլխավորությամբ։ Նվաճել է 4 ոսկե, 4 արծաթե եւ 7 բրոնզե մեդալ։ Մեր թիմի կազմում Եվրոպայի չեմպիոններ են հրճակվել եւ ոսկե մեդալներ նվաճել Ալեն Հովանիսյանը, Հովանես Մալաջյանը եւ Սարգիս Հարությունյանը, ինչպես նաեւ Տիգրան Ալավերդյանը։ Նրանք հիմա մեր տաղավարում են եւ Սպարտակ Գասպարյանի իհարկե Սպարտակ գլխավորությամբ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, նախ շնորհավորում ենք ձեզ։ Սա աննախադեպ հաջողություն է, թե ունեցել եք էլ ավելի։ Ոչ, ավելի մեծ հաջողություն ենք ունեցել։ Հաջողություն ենք ունեցել։ Նորմալ հաջողություն, սովորական հաջողություն։ Սովորական հաջողություն։ Սովորական հաջողություն։ Խնդրում ներկայացնեք տղաներին, որոնք որ այստեղ են։ Հովանես Մալաջյանը, ինձանից ձախ, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի արծաթե մեդալակիր, ունեցել է 4 մենամարտ, 4-ը նոկաուտով հաղթանակ է ունեցել ժամանակից շուտ, այսինքն 20 վայրկյան 30, ամենաերկարը մի րոպե 10 վայրկյան է եղել։ Ժամանակ չունի, շտապում են։ Միգուցե Սարգիսն է, ասեն, նորից Եվրոպայի չեմպիոն, եւ Տիգրանը նորից Եվրոպայի չեմպիոն։ 3 Եվրոպայի չեմպիոն։ 4-ը այստեղ չի, ինչի՞ պատճառներով։ Այո։ Դա տղաներ, եկեք նախ հասկանանք, երբ սկսեցիք զբաղվել կարատեով եւ ինչու հենց Կյոկուշին կային, ինչ ընտրեցիք այս ոճը։ Բարև ձեզ, մարզում եմ այս սպորտաձևով արդեն ինչ 9 տարի է և միջև կարատեով զբաղվել եմ այլ սպորտաձևերով, լողով, բոքսով եւ այլն, բայց հենց կարատեն է ինձ դուր եկել և մնացել եմ այս սպորտաձևի մեջ։ Կուզենայի խոսել հենց այս առաջնության մասին, որ պատրաստվել ենք հունվարից և անցկացրել եմ ես, ինչպես իմ մարզիչն ասեց, 4 մենամարտ Թուրքի եւ 3 ղազախների հետ եւ տարել եմ 4 հաղթանակ, 4 նոկաուտ։ Ղազախները Եվրոպայի առաջնությունն են, բաց առաջնություն է, թույլատրում, եթե բաց առաջնություն ունենա։ Այդ ինչի՞ զարմանում, ֆուտբոլում էլ են առաջնությունը, Եվրոպայի առաջնությունը բաստակցում ղազախները։ Տակ տղաներ, դուք ինչ կասեք, քանի տարի եք մարզվում եւ ինչի՞ հենց Կյոկուշին եք առաջարկում։ Բարև ձեզ։ Շինկարատեով շատ 7 տարեկանից եմ սկսել ու պատահական է ստացվել,
տեսել եմ, որ օրինակ մարդիկ գնացել են դրսում երեխաները, ես եմ գնացել, ընդունվել եմ առանց ծնողներիս հարցնելու, այսինքն պատահական է դա ստացվել։ Հիմա ծնողները տեղյակ են, այո, զբաղվում եք եւ Եվրոպայի չեմպիոն, արդեն մնացա։ Так, էլ գաղտնիքներ չկան։ Ինչ կասի ամենապատանի մեր այսօրվա հյուրը։ Բարև ձեզ, ես նույնպես կպել եմ 4 մենամարտ։ Իսկ քանի տարի զբաղվում ես արդեն։ Զբաղվում եմ 6 տարի։ Հաղթել եմ 4 թուրքի եւ 2 ուկրաինացու։ 6 մենամարտ, պաստորը։ Չէ։ 4-5 գումարած 2 ու 6։ 2 թուրքի եւ 2 ուկրաինացու։ Թուրքերին նակաուտով, իսկ ղազախներին ուկրաինացուն սովորական ժամանակով։ Թուրքերին չխնայեցիր, ուկրաինացին ասացին դե լավ, միջև վերջ։ Ինչու որոշեցիր, որ պետք է այս սպորտաձևով զբաղվես։ Մեր տրեները եւ առաջին դասարանը եկել էր մեր դասարան եւ հարցեր թե ով էր ուզում ցանկանալ զբաղվել կարատեով։ Ես ասացի, ես ցանկանում եմ։ Նա տվեց ինձ իր համարը եւ ես հարցեցի իմ ծնողներին, նրանք համաձայնվեցին եւ դրանով սկսեցի։ Ի տարբերություն Պաստոր Տիգրանի, ծնողները միանգամից գիտեն դուր ես գնում։ Շատ բարի, հասկացա։ Վարդակ, հարց ձեզ, այս վերջերս նկատում ենք, որ Հայաստանում կարծես թե կարատեն երկրորդ շունչն է, ոչ միայն կոկուշիկայի, այլ առհասարակ կարատե, տարբեր ֆեդերացիաներ, տարբեր ոճեր, նախ հասկանանք ինչի հետ է կապված դա եւ օրերից մի օր կլինի, որ միանակ դառնանք մեկ ֆեդերացիա։ Այդ այսպես ասեմ, կարատեները չեն կարող միանալ, որովհետեւ կարատեների տարատեսակ ձևեր կա, ոչ մարտավոճեր կան, իրանք նույն ոճը չեն։ Չի կարող միանալ, կարող միանալ կոնտակտային եւ ոչ կոնտակտային։ Օրինակ մենք բացի մեր ֆեդերացիայից, մենք նաեւ աշխատում ենք ասոցիացիայի կազմով, որի մեջ մտնում է 5 ֆեդերացիա։ Այդ իսկ պատճառով մենք ունենում ենք ավելի մեծ հաջողություն եւ աճ։ Այսինքն չենք սահմանափակվում միայն մեր ֆեդերացիայով, մենք ամեն կիրակի, օրինակ մի օր ես վերջերս Գյումրիում ենք, դրանից առաջ Տաշիրում ենք, Ստեփանավան, այսպես նոյեմբերյան, այսպես շատ ենք անում, դրա համար էլ օրինակ առաջ սահմանափակ էր մրցաշարերը, իսկ մրցամարզիկին ամենամեծ մակարդակը բարձրացնելու համար դա շատ մրցաշարեր պետք է անցկացնեն։ Մենք օրինակին սպասելիքները ավելի մեծ են այս մրցաշարից, ճիշտ է, շատերի համար 15 մեդալը բավականին մեծ թիվ է երևում, բայց ես իմանալով Եվրոպայի ինաս մակարդակը եւ մեր մակարդակը, չեմ ուզի գլուխ կովել, մեր ավելի բարձր է, որովհետեւ սա ինքը Կյոկուշինը հարվածող մազարձևա ու պայքարով մի քիչ կռվող ձևա, իսկ դա մեր մենտալիտետին համահունչ է։ Ուղղակի ինչ-ինչ պատճառներով մենք ավելի սպասածի ցած էր եղա մեդալները, դա խոսում է հենց այդ կոմպլեքսների քիչ միջազգային մրցաշարեր, թե պետ մեր ֆեդերացիան տարեկան 3-4 միջազգային մրցաշարեր մասնակցում են, բայց դա նորից քիչ է, օրինակ նույն ղազախները, նույն ուկրաինացիները, նրանք ամեն ամիս մասնակցում են, իրանք կա մրցաշարը, իրանք հենց հատուկ չեն պատրաստվում այդ մրցաշարին, ուղղակի գալիս են զուտ փորձի համար, հերթական մրցաշարը հենց դրա։ Իսկ ինչի համար Բարսելոնում արդեն հնարավորությունները մեծանում է, այլ այն օրինակ հիմա մենք տարբեր քաղաքներից քաղաքապետարանները մեզ աջակցում են, այդ իսկ պատճառով նաև կա որոշակի սահմանափակ ֆինանսական պետական աջակցություն, այդ իսկ պատճառով ավելի մեծ հնարավորություն ենք ունենում մասնակցելու, ավելի հաճախակի ենք մասնակցում, դրա համար երևի ավելի մեծ այլ մարզաձևերում չեմ կարող բան ասել, ես փոսամ։ Նայ, քննիր ինչու են, չեմ այդ հարցը տալիս։ Պաստորան, ժամանակին, չգիտեմ, տայկվանդոն օրինակ, ոչ մեկ հույս չուներ, որ կդառնար օլիմպիական սպորտաձև։ Բայց 88 թվականին բոլորը գիտեն, որ Սեուլում է, 6 տարի, 8 տարի դրանից առաջ որոշել էր, որ այնտեղ այդ սպորտաձևը կդառնա օլիմպիական։ Կարատեն ունի հույս եւ առաջին, այսինքն հույս չունի, որովհետեւ առաջին խնդիրը հենց դա է, որովհետեւ ասում են, որ կան տարբեր ֆեդերացիաներ, տասնյակ չէ, հարյուրավոր տարբեր տասնյակ ոճեր, եւ քանի որ բոլորը նույն ոճում չեն, դրա համար չեն կարողանում, բայց չէ որ լավ կներ, որ ունենան։ Կա տարբերակ, ես հույս ունեմ, որ կլինի օլիմպիական մարզաձև, դա ճիշտ եք նկատել, միայն երբ որ հավաքվեն մի գաղափարի շուրջ, չառանձնանան, ամբիցիաները դնեն մի կողմ, այ ի՞նչն է խնդիրը, հիմնական խնդիրը ամբիցիաները, բոլորը ուզում են ես, այդ եսը պիտի մենքը ուժեղ լինի, ես եթե մենքը ուժեղ լինի, մեզ մոտ հիմա կա այդ մենքը, ես չեմ ասում ես մեր ֆեդերացիա, եւ օրինակ նույն հյուրը գալիս է մեր ֆեդերացիա,
դուք ընթացքում եք նկատեք, ես օգտագործում եմ ավելի շատ մենք, քան ես։ Այս գաղափարը, երբ որ լինի ոչ միայն մեզ մոտ, այլ ֆեդերացիաներում, երբ որ մենք աշխատենք գաղափարի համար, գաղափարախոսության համար, երրագույնի համար, մեր զինանշանի համար, ես վստահ եմ եւ համոզված եմ, որ ավելի մեծ արդյունք ունենանք։ Դրա համար ինձ թվում է ժամանակա պետք եւ մյուս ֆեդերացիաներ պետք է գիտակցեն, որ եսը բացի վատից լավի չի տանում։ Այսինքն մենք շատ ավելի կարևոր ենք։ Իհարկե, մենք ավելի ուժեղ ենք։ Ամեն դեպքում գաղափարը մեկն է, չէ՞, այնտեղ չեն գնում ծեծելու կամ ծեծվելու, այնտեղ գնում են գերագույնը ներկայացնելու։ Իսկ ինչ անել, որ ավելի ուժեղ ներկայացնենք։ Չպետք է լինի իմ ֆեդերացիան, քո ֆեդերացիան, պետք է լինի ընդհանուր ազգային ֆեդերացիա գաղափար, եւ այդ ազգային ֆեդերացիան պետք է տանել առաջ ինչքան հնարավոր է ավելի ուժեղ, ավելի համախմբված եւ ճիշտ հիմքերի վրա դնելով ավելի մեծ արդյունք ունենանք։ Հնարավոր է նաեւ սպորտաձևերի ընդհանուր գաղափարախոսություն պետք է մշակվի, որը համապատասխանի բոլոր սպորտաձևերի միավորի, այսպես ասած, կա ինչ-որ։ Բոլորը այսպես չի կա, նայեք կարատե, դուք ասում եք, չէ՞, նայեք կարատեի տարատեսակը։ Ես ասեմ, աշխարհում կա երկու կարատեի ձև՝ կոնտակտ եւ ոչ կոնտակտ։ Դրանք վարկածներ են։ Սկարան թվարկեմ։ Իսկ կարատեն ունի երկու ձև աշխարհում՝ դա կյոկուշին եւ շոտոկան։ Ինչի՞ս ճյուղավորվել են այս մյուսները։ Մնացած բոլորը։ Այո։ Ոչ կոնտակտը պետք է հավաքվի շոտոկանի շուրջ, կոնտակտները հավաքվի կյոկուշինի շուրջ, որոնք ճապոնական կարատեները։ Այլ ինչ որ չգիտեմ որտեղից ծնված կարատեները, ինձ թվում է իրանք երկար կյանք չունեն, կամ էլ չգիտեմ, թող հաստու սիրուն աշխատեն, ինչքան ուզում են, բայց եթե ուզում են աշխարհը հրճակ ճանաչում ունենան, մեծ ավելի ճանաչում ունենան, պետք է հավաքվեն այս գաղափարի շուրջ։ Օրինակ մեզ մոտ կա, միջազգայինում էլ կա, հավաքվում են ասոցիացիա կա, մենք օրինակ միամսից մեկնում ենք Բուլղարիա, ԿՎՈ-ի վարկածով 10-10-ից ավել վարկածներ հավաքվում են, ունենք օքշինի տակ մասնակցում են։ Ինչ ավելի ուժեղացնում, հա, մրցակցությունը ավելի ուժեղ է, բոլոր վարկածների չեմպիոնների հավաքվում են, ոնց որ չեմպիոնների լիգան, հա, այսպես է, դա ճիշտ է։ Մեզ մոտ է կա Հայաստանում կա ասոցիացիայի առաջնություն, բոլոր ֆեդերացիաների չեմպիոնները հավաքվում են, դրա համար մեզ մոտ փառք Աստծո կա ավելի մեծ հաղթանակներ եւ ավելի։ Ինչ ապագային տեսնում տղաները, ինչ են անելու հետագայում, ինչպես է, այսինքն մնալու եք դառնաք պրոֆեսիոնալ մարզիկ, գնալու եք MMA, UFC, ես չգիտեմ, թե սա ժամանակավոր ինչ-որ էտապ է ձեր կյանքում, հետո մեկը կդառնա բժիշկ, մեկը կդառնա, չգիտեմ, ոստիկան, մյուսը մարզիչ։ Չեմ կարծում, որ սա ժամանակավոր է, ինձ թվում է ես կմնամ այս սպորտաձևի մեջ, բայց չեմ կարծում, որ սա իմ միակ մասնագիտությունը կարող է լինել, բացի դրանից ես պետք է նաև ուրիշ մասնագիտություն ունենամ, բայց ես ինձ տեսնում եմ այս սպորտաձևի մեջ եւ ինձ թվում է կմնամ այստեղ։ Իսկ մասնագիտության առումով ընտրել եք արդեն որևէ մասնագիտություն։ Դեռ հստակ չեմ ընտրել, բայց բիզնեսմեն։ Պատկերացնում եք ձեզ որպես պրոֆեսիոնալ մարզիկ, MMA, UFC, ես չգիտեմ ինչ կամ։ Ես կուզեի շարունակել երևի կարատեում դառնալ, այսինքն հենց կյոկուշինում պրոֆեսիոնալ մարզիկ։ Դակ, ունեք այդպիսի մրցաշարեր կյոկուշինում պրոֆեսիոնալ, որտեղ որ բավականին կլորի գումարներ են վաստակում, որ կարողanak ապահովեք ձեզ, ձեր ընտանիքը։ Ոչ, սակայն ես մտածում եմ, ես կարծում եմ, որ նաև կունենամ երկրորդ մասնագիտությունը, այո, որը դեռ չեմ որոշել։ Չեք որոշել։ Իսկ հիմա նայեք, փաստորեն հիմա որ մենք բոլորս նայում ենք այդ MMA, UFC, այդ բոլոր այդ մարտական մարզաձևերը, որ կան այնտեղ, ջիու-ջիցուից կան մարզիկներ, ջուդոիստներ, նախկին սամբիստներ, մշամարտիկներ հյուսային Կովկասից, բայց կարատեիստներ կարծես թե քիչ են բավականին, կամ ես չգիտեմ, կան իրականում, կան, իրականում կան, կան կինգբոքսում եք, կամ եք ժամանակին կարում, կամ եք One Championship նման վարկած կա, որը որ UFC-ին հավասար մակարդակ ունի, այնտեղ օրինակ կյոկուշին կայսները բավականին շատ են, բավականին շատ են ու մեծ հաղթանակներ ունեն։ Այսինքն հեռանկարներ կան, որպես հեռանկարներ կան, բայց մեզ մոտ էլ կա, հիմա պրոֆեսիոնալ լիգա կա, Սարգիսը Տիայակ չէ երևի, մեզ մոտ կա, օրինակ հիմա 18-ից 21 տարեկաները մեկնում են Բուլղարիա, ամեն մենամարտը հաղթելով 1000 եվրո գումար, դա նախնական։ Ինչքան քո վարկանիշը բարձր է լինում, որպես պրոֆեսիոնալ, որպես ճանաչված, այնքան քո հոնորարները բարձր են լինում։ Բայց այսինքն հնարավոր է այդ սպորտով
Իհարկե հնարավոր է, բայց մեզ մոտ ֆեդերացիայում գաղափարը այդպես կոմերցիայի վրա շատ չի դրվում, հիմնական գաղափարը խոսությունը եռագույնն է, ինձ թվում ամենամեծ արժեքը սա է, ու դրա վրա ենք ավելի շատ, դրա համար իրանք ոչ ոք տեղյակ չեն, ես հասկանում եմ ձեզ, ձեր կողմը ճիշտ եք ասում, բայց իրանք դրա մասին ես մտածում եմ այս տարիքում անգամ չպիտի մտածեն։ Իսկեն շուտ է դեռ իրանք մտածում։ Իհարկե մտածեն, իրանց միակ նպատակը պետք է լինել չեմպիոն ու վերջ, եթե իրանք մտածեն, որ ոնց որ ֆուտբոլիստները, իրանց լավ տեղ չի գնալու, օրինակ ես շատ թողնելու ինձ ֆուտբոլիստները, իրանց մեծ մասին ես սպորտսմեններ չեմ համարում։ Իրանք աշխատող են, որպես մտածում են սպորտ փող տվիք մասնակցեմ, չէ, մեզ մոտ այդպես չի, ու ոչ թե միայն Քյոքուշինկայում, մեծ մարզաձևերում, սիրողականներում այդպես չի, իրանք ուրիշ գաղափարախոսությամբ ու ուրիշ գաղափարի վրա է հիմքը իրանց դրած, ու ես մտածում եմ դա ավելի ճիշտ է, իսկ երբ որ շատ գումարներ ա գնում, այնտեղ միայն պայմանագրեր, այնտեղ մենեջերները սկսում են արդեն կեղտոտ խաղերը ու ներողություն, այդ ինչ որ դուք տեսնում եք UFC-ի, չեմ ասում, միայն UFC-ի, մեծ պրոֆեսիոնալ, այնտեղ 80%-ը պայմանավորված մենամարտեր են։ Իսկ դա սպորտ է, ոչ, բիզնես է։ Իսկ որտեղ բիզնեսը քիթը խոթեց, այսպես ասեմ, ժողովրդական լեզու, դա սպորտ չի։ Դա գումար է, վաստակում են։ Եթե մարզիկները ապագայում կարողանան իրենք իրենց կյանքում իրենց գտնել, լավ աշխատավարձներ ստանալ, այո, բայց եթե մարդը պետք է զբաղվի սպորտով, տասնյակ տարիներից հետո օրերից մի օր հասկանա, որ նա ոչինչով չի կարող զբաղվել եւ գումարներ չունի վաստակած, դա արդեն մեծ խնդիր է։ Իսկ կենսամակարդակի խնդիր է այս նա։ Նայեք, այսպես ասեմ, մեր ժամանակներում, օրինակ կոവിഡ്ից հետո, ինչ կոവിഡ്ը հասկացրեց բոլորին, որ մեկ մասնագիտությունով չպիտի սահմանափակվեր։ Պետք է ունենալ մի քանի մասնագիտություններ, իսկ մենք մեր բոլոր տղաներին ասում ենք, որ միայն սրանով մի զբաղվեք, սովորեք, ունեցեք երկրորդ, երրորդ մասնագիտություններ, թող ինչի՞ չէ, նաև լինի հոբի, նաև լինի փոքրից աշխատանք, ու լինում են համաշխարհային պրակտիկայում կան նման ձև, համաշխարհային շատ ուժեղ տղաներ, աշխարհի չեմպիոններ շատ ան, որ իրանք, չգիտեմ, մասնակցության մեկը, ոսկերի չա մեկը, IT-շնիկա մեկը, չգիտեմ, տարբեր մասնակ ունենում են հաջողություններ, ինչի ոչ։ Եվ Քյոքուշինկայը ոչ միայն խանգարում է, այլ օգնում է։ Օգնում է, իհարկե, սպորտը բոլորը լավ գիտեն, որ մանավանդ բիզնեսների մոտ, բիզնեսմենների մոտ սպորտը շատ օգտակար է, դիսցիպլինա, կամքի ուժ չհանձնել, այս երեք կանոնը ինձ թվում է բոլորին է օգտակար։ Բոլորին օգտակար է եւ կապ չունի դուք ինչով եք զբաղվում։ Դե ինձ շատ շնորհակալություն, տղաներ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ, մաղթում ենք հաղթանակներ, մեր երագույնը տարբեր կետերում ծածանեք աշխարհի, աշխարհի չեմպիոններ դարձեք եւ օրերից մի օր միգուցե նաեւ օլիմպիական չեմպիոն դառնաք, եթե բոլոր ֆեդերացիաները, ասոցիացիաները միավորվեն եւ մեկ գաղափարի, մեծ գաղափարի շուրջ միավորվեն։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ ենք շնորհակալ։ Այսքան մեր եթերում խոսենք մեր սիրելի Կաթենի մասին։ Այո, մեր համեր եւ օգտակար գործընկերոջից։ Սպորտսմենները նաև պետք է առողջանալ, այո։ Ինչպես գիտենք, սննդի գլխավոր դերը մեր օրգանիզմին բոլոր անհրաժեշտ սննդանյութային բաղադրիչներով ապահովելն է. սպիտակուցներ, ացխաջրեր, վիտամիններ եւ այլն։ Այս ամենը կարող ենք ստանալ միմիայն բնական եւ որակյալ կաթնամթերք օգտագործելով։ Այս հարցում մեզ կոգնի իհարկե Կաթենին իր բարձրորակ եւ բացառապես բնական հումքից պատրաստված կաթնամթերքի լայն տեսականիով։ Կաթենին ունի իր սեփական կովերի ֆերման, ամբողջ տեսականին արտադրվում է իրենց գործարանում՝ Ծաղկաձորի անտարաշատ սարերում։ Եղեք առողջ, օգտագործեք 100% բնական կաթնամթերք։ 100% բնական Կաթենի։ Գովազ Շանթի եթերում մնացեք մեզ հետ, մնացածը Գովազից հետո եւ այսօր դեռ կունենանք հետաքրքիր անակնկալներ։ Գովազ Շանթի եթերում։ Վերադարձանք Գովազդից եւ քանի որ ասել ենք, որ անակնկալներ կունենք, այսօր ունենք անակնկալ։ Այո, չեմպիոններից տեղափոխվում ենք ֆենոմենալ մարդկանց պատմություններին եւ այդ շարքում այսօր կհիշենք սերբ կինոռեժիսոր, դերասան եւ երաժիշտ Էմիր Կուստուրիցային։ Ես ասեմ ավելին, Էմիր Կուստուրիցային ոչ միայն երաժիշտ է, ոչ միայն դերասան է, ոչ միայն ռեժիսոր է, պրոդյուսեր է, այլ նաեւ հայ ժողովրդի մեծ բարեկամ եւ չգիտեմ։ Լավ, դրա մասին կխոսեմ ֆենոմենից հետո, կպատմեմ ձեզ այդ հետաքրքիր պատմությունը, միգուցե ֆենոմենում դա լինի։ Էմիր Կուստուրիցայի ֆենոմենը բացահայտենք։ Ա,
այսպիսի ֆենոմենալ Էմիր Կուստուրիցա, իսկ այն պատմությունը, որ ուզում էի պատմել, տարիներ առաջ Կուստուրիցան ժամանել էր Թուրքիա, ինչ որ փառատոնի հրավերքով, այնտեղ բարձրաձայնել էր ցեղասպանության հարցը սերբ ժողովրդի եւ հայ ժողովրդի եւ պարզ է, որ թուրքերին դա դուր չէր եկել։ Հետո, երբ որ նա Թուրքիայից հեռացել է, երկու օր դրանից հետո Թուրքիայի ժամանել ինչ որ շվեյցարացի ռեժիսոր, որը որ նման է Արտակինով Էմիր Կուստուրիցան, եւ այնտեղ այդ շվեյցարացի ռեժիսորին շատ ուժեղ ծեծել էին թուրքերը, եւ Էմիր Կուստուրիցան հետո բարձրաձայն է եւ արտահայտվել էր դրա մասին։ Այդ պատմությունը նա պատմել էր Հայաստանում, երբ որ եկել էր իր օրկեստրի հետ այստեղ ՄԵՆԱ համերգներին։ Հուսանք, որ Կուստուրիցան կվերադառնա Հայաստան եւ կպատմի մեզ այլի հետաքրքիր պատմություններ, եւ հուսանք, որ կտեսնենք նաեւ նրա նոր ֆիլմերը։ Սպասենք եւ վստահ եմ կունենանք այս սպասելիքների արդարացումը։ Իսկ այս պահին հիմա գնանք Գովազդի, Գովազդ կտեսնենք եւ վերադառնանք տաղավար։ Կուստուրիցայի ֆիլմերից առաջ դիտենք Գովազդ։ Դե ինչ, վերադարձանք եւ ուզում ենք ձեզ շնորհակալություն հայտնել, որ այսօրը սկսեցիք մեզ հետ, ձեզ էլ մաղթում ենք օրվա լավ եւ արդյունավետ շարունակություն։ Նաեւ մաղթում ենք մեր տղաներին այսօր հաղթանակ, երեկոյան ֆուտբոլային հանդիպման ժամանակ լավ օր, սեր, համերաշխություն, կհանդիպենք վաղը։ Եվ իհարկե երաժշտություն Շանթի եթերում։